Այսօր օգոստոսի 30-ին ժամը 20:00-ին գործարկվել է Լաչինի միջանցքի նոր երթուղին։ Այն սկսվում է Բերդաձորի ենթաշրջանի մեծ շեն հին շեն գյուղերով եւ ժամանակավոր 4-7 կիլոմետրանոց ճանապարհով միանում Ստեփանակերտ Գորիս Մայրուղուն։ Մեր նկարահանման պահին միջանցքի նոր երթուղով Հայաստանի Հանրապետությունից դեպի Արցախի Հանրապետություն երթևեկում էին առաջին ավտոմեքենաները։ Ճանապարհի երկայնքով տեղակայված են ռուս խաղապահները եւ ուժեղացված ծառայություն են իրականացնում ներքին գործերի նախարարության ճանապարհային ոստիկանները։ Միջանցքի նոր երթուղին սկսվում է Ստեփանակերտ Գորիս ճանապարհի 36-րդ կիլոմետրից։ Բերդաձոր ցուցանակից պետք է թեքվել դեպի ձախ ու երթևեկությունը շարունակել նորակառույց ճանապարհով։ Ճանապարհի երկարությունը 21.3 կիլոմետր է, լայնությունը 11.2 մետր։ 21-րդ կիլոմետրից հետո Աղավնոգետի վրա կամրջից պետք է թեքվել դեպի աջ և Ստեփանակերտ Գորիս Մայրուղուն միանալ ժամանակավոր ճանապարհով, որի ասֆալտի մեկ շերտի կառուցման աշխատանքներն ավարտված են։ Նարեկ Սահակյան, Տիգրան Պետրոսյան, օրնրատվական